այս ընտրություններում հաղթանակի մասին երազում է, անկեղծ երազում է, ու այս հաղթանակը ամենաշատը պետք է իշխող ուժին, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր երկիրը հերթական օրհասական փուլում է գտնվում եւ շատ կարեւոր որոշումներ կայացնելու ժամանակահատվածում։ Կառավարության ղեկավարը, իշխող ուժի ղեկավարը մեր բոլորի անունից պատրաստվում է գնալ ու արդեն հայտարարել է, որ ինքը պատրաստ է ինչ-որ փաստաթղթերի տակ իր ստորագրությունը դնել։ Ոչ մեկ ես վստահ եմ, որ նույնիսկ Սարիկ Մինասյանը ծանոթ չի, որը շատ ավելի արագ դարձավ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջատագով, քան 7 տարի առաջ այդ մարդու հետ քայլողները։ Հիմա այդ մարդկանց այստեղ հաղթանակը պետք է, որպեսզի իրենք թոս փչեն, թե սեփական երկրի ժողովրդի, թե միջազգային հանրության աչքերում, որ իրենք լեգիտիմություն ունեն։ Իրենք լեգիտիմություն ունեն մեր բոլորի փոխարեն ինչ-որ որոշումներ կայացնելու համար։ Ըստ այդմ իմ խոսույթի մեջ անընդհատ եղել է թե քաղաքային, թե քաղաքական հռետորաբանություն։ Ես նույնը նկատել եմ, այո, նաև պարոն Ղուկասյանի հռետորաբանության մեջ։ Իմ գիծը ու իմ պատկերացումները այդ ամեն ինչի մասին հետևյալն են։ Այո, մենք ամեն ինչ պիտի անենք ու արել ենք վստահ եմ այս ընթացքում, որպեսզի Գյումրին չունենա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող քաղաքապետ։ Այո, ես կոչ եմ արել միշտ ու հիմա էլ եմ կոչ անում տնից դուրս գալ, գնալ ընտրությունների շատ լավ օր է, արևոտ օր է, աշկերտը չեմ կարողանում նորմալ բացել։ Եկեք ընտրության մասնակցեք, ձեր քվեն տվեք, որովհետև ձեր փոխարեն ոչ մեկ իրավունք չունի որոշում կայացնելու թե Գյումրիի ապագայի վերաբերյալ, թե Հայաստանի Հանրապետության։